կարծիքով պատահական է, որ հայ զոհվածների հիշատակի օրը համընկել է հրեաների ցեղասպանության օրվա հետ։ Չեմ կարող ասեմ, Ազի ջան։ Իհարկե լավ չի, դրանով ոչ խոսք, բայց դե էդ ինձ հարցա որ Ինչու են հենց այդ օրը ընտրել ազգային։ Ո՞վ ա ընտրել, բայց։ Իշխանությունը ազգային ժողովում այդ օրն է։ Ազգային ժողովը այնքան բաներ ունի անելու, որ կարևոր բաները թողած ճիշտ է, դա ավելի կարևոր է, բայց որ այդ օրը տենց են գցել, էդի լավ չի։ Այդքան բան։ Չգիտեմ, չգիտեմ։ Այդ օրն են որոշել, Չեմ կարող ասեմ, չգիտեմ։ Ես ճիշտ ասած չեմ էլ իմացել, որ այդպիսի բան է համընկել։ Ազգային ժողովի որոշմամբ, իշխանության որոշմամբ։ Այդ գիտեմ, այդ գիտեմ ես, բայց որ համընկել է հրեաների տոնի հետ, դա չեմ իմացել ճիշտ ասած։ Դա ձեզ կարծիքով պատահական է։ Հույս ունեմ, որ այո։ Ոչ մի բան չեմ կարող պատասխանել, ոչ մի բան։ Թերևս չեմ կարծում պատահականություն լինի, անկեղծ ասած։ Մեր ազգը լրիվ փոխվել է, լրիվ, ոնց որ հայ չլինենք։ Մեկս մեկի հանդեպ ենք օտարացած, ինչի մասին է խոսքը, ես էլ ինչ պատասխան տամ դրան։ Չեմ կարծում։ Չեմ կարծում։ Ինչու չեք այդպես։ Դե, չգիտեմ, բայց չեմ կարծում։ Ինչու են հենց այդ օրը ընտրել, որպես հիշատակի օր։ Իրենց հարցրեք, դժվարանում եմ ասեմ, չեմ կարծում, որ համընկնում է դա, չեմ։ Պատահական է իմ կարծիքով, եթե հրեա կա։ Ոչ։ Ինչու եք կարծում։ Մտածված է։ Նախ մեր զոհվածները այդ օրը չեն զոհվել։ Դա ընդհանրապես 27-ը մեր զոհվածների հետ բացարձակ կապ չունի։ Ինչու են այդ օրը ընտրել ձեր կարծիքով այդ դեպքում, եթե մտածված է։ Դա ոչ հայկական պրոյեկտ է, ոչ հայ ազգային պրոյեկտ է դա։ Իհարկե պետք է հայ զինվորների հիշատակը մենք նշենք եւ պարտական ենք մենք դա անել։ Դա ուղղակի տոն բան սգո օրը պետք է նշվի անպայման։ Պատերազմին ունենք ծանոթներ, ովքեր որ զոհվել են, Աստված իրանց հոգին լուսավորի, եւ իմ թոռնիկս էլ այնտեղ կռվել է, այդպես որ ես գիտեմ դա ինչ բան է պատերազմը, եւ դա ասված, որ մենք խուսափենք նորից պատերազմից։ Բայց ձեր կարծիքով պատահական է, որ այդ օրը ընտրվել է հրեաների ցեղասպանության օրը, համընկել է։ Գիտեք ինչ, պատահականություն ասում են գոյություն չունի, բայց այստեղ հրեաների հետ կապված ես գիտեմ, որ կան միտումներ, որ հրեաների ձեռքով է եղել ցեղասպանությունը եւ դա, բայց դա պետք է հաստատել եւ հաստատ պետք է իմանալ։ Եւ հիմա, հիմիկվա օրոք ինձ թվում է չի կարելի իրանց հետ թշնամության մեջ մտնել, հրեաների մեջ մասին եմ խոսքը։ Մենք եւ մենք եւ հրեաները բավականին ինտելեկտուալ եւ խելացի ազգ ենք եւ մենք պետք է ավելի շատ դրա վրա շեշտ դնենք, քան թե մեր ինչ որ նախնիների կամ անցյալ դարի սխալները նորից մենք կարող ենք բան անենք, նորից կրկնենք, իսկ դա պետք է խուսափել անպայման։ Ես հեռուստացույց բան չեմ նայում, ոչ մի բան չեմ կարծում։ Ես չեմ գտնում, որ դա ինչ որ նշանակություն ունեցող բան է։ Ամեն ինչ կարող է համընկնի, բայց իրենք իրանց տոնը ունեն, մենք մերը։ Ինչ որ տարբերություն չեմ գտնում։ Я не гражданин Армении, ничего не могу сказать. Извините, пожалуйста. Ասես հրեաները մնում են հրեանա, բաց չէ, որպես մեր բանակի զինվորն զինված այդ մահացածներին չի կարելի հրեաների հետ համեմատել։ Լավ չի։ Երևի Նիկոլը հրեա է, դրա համար էլ գցել է հրեաների հետ։ Ուրիշ բան չունեմ ասելու։ Ամոթ Նիկոլին, որ գցե հրեաների հետ։